ფილმთანი კანდაზე ბოლორისეთ მიასინ ვაილენვენ გე ფასნებეკინ ახთანაკინ ახთანა გოშნემორ მეზნე ალ ბოლორინესე ჰაიჟი ყოლერთინა სტეფან დენიჯან Lakalçı. Siyelere ne gitti? Akın ayse, paste, boş. Ays marçakın bi, apaştol, karavarman hete vankom, yelkini haytlı vele hamakar kayın çıkma camime. Ağı tanışıp çapeli astok korupça. Hamatara kahkat uçum. Korsanır kusan aç, arta kahkçı aç. Sahe patkere. Ays ameni amal, ays biçaki amal patasvan tuen, Koalisyayı meşindirtmez, bol lor karakattan ujene. Devaratçı nefsini erke alabete kalkmışsak süre. Dışmerçi patkırasın, teyinkes basun bel yedri, kete başa kumbu, ilakalasti planları, apavi velatat uçunu, yev metamas uçun devamını yazdayın jogobu. Hep takanan kam, azdayın jogobu darstılom kurtadın işkansar kaçortu. Danışanakum et! Որ չի փոխվել իշխանության մոլակը, դա նշանակում է, որ ինչպես այս իշխանությունը սպասարկել է միխում պարտած շահերը, այնպես է շարնակելու է դահանել։ Սա նշանակում է, որ ինչպես այդ երկիրը եղել է մի քանի մարդու սեփականությունը, այդպես է մնալու է մի քանի մարդու սեփականությունը։ Արդյունքում ունենալու է ավելի մեծ արտագաղթ, ավելի խոր է բավական անկում։ Ձեր այնակիցը, այս ամենը մենք չենք կարող հանդուրժել։ Եվ եթե մենք ուզում ենք ապրել ժողովրդավարական երկրում, եթե մենք մտածում ենք մեր երկրի ապագայի մասին, մեր երեխաների ապագայի մասին, մենք պետք է փոխենք այս իշխանությունը։ Մայիսի 6-ի ընդունումները այդ հնարավորությունը տալիս են։ Եվ Հայազգային կոնգրեսը հավատացեք, ունի համապատասխան ներուժ, համապատասխան կանք, ձեր աջակցությամբ համագործակցելով այդ քաղաքական ուժերի հետ երկիրը դուրս բերելու այս վիճակին։ Եվս մեկ անգամ կոչ եմ անում, ակտիվորեն մասնակցել մայիսի 6-ի ընդունումներին, դրեք փոփոխությունների հիմքը, մեր երկրի համար անհրաժեշտ փոփոխությունների հիմքը։ Շնորհակալություն։